Օրերը Ստավուշի մարզպետարանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հայաստանյան գրասենյակի աջակցությամբ տեղի ունեցավ «Կարգավորիչ գիլյոտին» ծրագիրը Հայաստանում հանրային քննարկում խորհրդակցությունը։ Հանդիպումը կազմակերպել էր Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի օնեսդրական կարգավորման ազգային կենտրոն ծրագրի իրականացման գրասենյակ պետական հիմնարկը։ Դահլիճում ներկա էին հասարակական կազմակերպությունների փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչներ, մարզպետարանի և քաղաքապետարանի աշխատակիցներ։ Կարգավորիչ գիլյոտին իրենից ներկայացնում է մի ծրագիր, որով ակնկալվում է ստանալ արձագանք այսօրվա իրավական դաշտում առկա խնդիրների մասին։ Ծրագիրն օգնում է լուծել հասարակությանը հուզող օրենսդրական խնդիրները, միջնորդել կառավարությանը։ Տավուշի փոխմարզպետ Լևոն Սարգսյանը ողջունեց կարգավորիչ գիլյոտին ծրագիրը, կարևորելով դրա դերը տարաբնույթ խնդիրների հետ առնչվող հասարակ քաղաքացիների համար։ Սա եւ շատ լավ է, եւ շատ պատասխանատու է, եւ շատ կարևոր է մեզ համար։ Ես ուղղակի կառաջարկեի, քանի որ այս ամեն ինչը մենք նոր ենք սկսում, լավ է նրա համար, որ նոր ենք սկսում, որովհետեւ մենք արդեն բավականին անցած ճանապարհ ունենք, շատ արդեն նոր մոտիվակտեր ունենք ստեղծած, շատ օրենք կարգավորող փաստաթղթեր, և արդեն եկել է ժամանակը, որ մենք արդեն հասկացել ենք, որ շատ ունենք այդ մի քիչ Եվրոպայում ուրիշ բառեր են օգտագործում այդ փաստաթղթերին, որ գոյություն ունեն, միգուցե օրենսդրական ոչ պիտանի փաստաթղթեր են ասում, կամ ոչ պիտանի նորմատիվ ակտեր, որոնք կարող են որոշակի խոչընդոտներ հանդիսանալ, ինչպես բիզնեսի տնտեսության զարգացման մեջ, այլ նաև տարբեր բնագավառներում, որի հետ շփում ունեն ինչպես ֆիզիկական անձինք, այնպես էլ և բոլոր այն կառույցները, որոնք զբաղվում են տնտեսության մեջ։ Իհարկե ծրագիրը շատ ընդգրկուն է, ներգրավում է համարյա տնտեսության բոլոր ճյուղերը։ Ծրագիրը շատ կարևոր է այնքանով, որ իրեն կոշտ տեղ ունեցավ կառավարության գործնության առաջիկա 5 տարիների ծրագրում և հաստատվեց ազգային ժողովում, որի և կառավարության ծրագրում շատ պարզ շարադրված է, որ մեծ ուշադրություն է դարձվելու պետական կառույցների կողմից ծրագիրը կյանքի կոչելու և ծրագրի նպատակներին հասնելու համար։ Կարգավորիչ գիլյոտինը նաև օգնում է փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչներին իրազեկվել համապատասխան օրենքների մասին, խնայելով նրանց ժամանակն ու գումարը։ Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցչի օգնական Վարշահրետ Կարպ Պալեպուն նշեց, որ ՄԱԿ-ն ուրախ է աջակցել նմանատիպ ծրագրերին։ Exciting thing about this is that ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը շատ ուրախ է աջակցել մի ծրագրի, որը շուրջ 20,000 իրավական ակտեր պետք է վերանայի և ենթարկի գիլոտինի։ Երկրորդ կարևոր կողմը այս աջակցության այս ծրագրի այն է, որ այն օգնելու է փոքր բիզնեսներին, Տավուշի և տարածաշրջանի փոքր բիզնեսներին իրենց գործունեությունն իրականացնել ավելի քիչ ծախսեր, ավելի քիչ ժամանակ ծախսելով, ժամանակ և գումար խնայելով։ Եվ երրորդ ինչի համար կարևոր է այս ծրագիրը և այս ծրագրի աջակցությունը, որ մենք այստեղ ուզում ենք լսել տավուշցիների խոսքը, տավուշցիների կարծիքը իրենց ուզող պրոբլեմների մասին, այն հիմնական ոլորտների, որտեղ գիլոտինը բարեփոխումներ է իրականացնում ոլորտային, և նշել, որ մասնակցությունը այս ծրագրին հենց քաղաքացիների, հասարակական սեկտորի և բիզնեսի շատ կարևոր է, քանի որ այլ երկրներում այն 3-4% ՀՆԱ-ի աճ է գրանցել այս ծրագրի հաջող իրականացումը։ Հանդիպման երկրորդ հատվածում ազգային կենտրոնի փորձագետներն ու հրավիրված խմբավարները 4 խմբերի բաժանված քննարկեցին մասնակիցների կողմից բարձրացված հարկային, մաքսային, ձեռնարկատիրական, սոցիալական հարցերի և համայնքային զարգացման խնդիրները և փորձեցին հասկանալ, թե ինչպես կարող են դրանք ընդգրկվել օրենսդրական բարեփոխումների մեջ։